Ես քեզ նորից եմ կրկնում։ Պետությունը ինձանից երկու հարգանի տուն ա խլել, ապրուստս ա թալանել, տուժերի ա ենթարկել։ Ես բան էլ չեմ ասել ես, դու ինձ լավ բան ասել ես։ Ոչ, ես բան Վկա բերեմ, որ ասել ես։ Գտամ հեսա գանգը թվարում եմ, հա։ Գիտես ես քո համար ով եմ։ Լակտի քաթա։ Լսար։ Մի բան ասի ոչ մեկից։ Բան ասող երեխեն մեռնի, դե գնա գործիդ։ Դե գնա, սուտ խոսացող է։ Ես եմ սուտ խոսում։ Չէ, ասեմ ով որ սուտ ա խոսում։ Ինձ ասացին, որ դու իմ մասին լավ էլ բան ասել ես։ Ելես կողմ։ Որ չունես քեզ եկուս որ Ես ինչ լաքա ես։ Թե չէ գործ Լաքա ես։ Լաքա հասկանում ես։ Սա հիմա պետք է նախագահի նստավայրի մոտ է։ Մի խանգարի։ Մի խանգարի։ 40 տարեկան հերս արյունը չի տապել, որ պիլոտկա դնես գլուխը և ամենական գաս կառավարության շենքը պրոբլեմ անես։ Չթափել։ Վերջ։ Հերը գնացել Հիտլերի ոռն ա մտել։ Ոտմա Քրիստոսի ցայտական։ Ինձ պետությունը ոչինչ չի տվել։ Այ մարդ, Իմ թալանից հետո 11 տարի է փողոցն եմ ապրում։ Ես քեզ տուն չեմ ուզում, ուզում եմ չբամբասես ինձ։ Այ տղի գործից գնա, հա։ Ես դե ուզում եմ Անմակարդակ չէ որ բամբասակ բամբասես ինձ։ Ես սովորած կարգին կին եմ, դավայ գործերից Քեզ գնա։ կարգին կին չի։ Ասեցի գնացեք ձեր մակարդակով քայլեք։ Գնացեք ձեր մակարդակով քայլեք։ Դու մակարդակ Լնգոլավազների թայը չէ, թափան կշտացողների թայը չէ։ Սիրում եմ նախագահին, սիրում եմ երկիրը, սիրում եմ բոլոր իշխանավորներին։ Սիրում եմ իրա բոլոր աշխատակազմը։ Բոլորը խելացի, գրագետ, կրթված մարդիկ են։ Վերջ։ Խես տենց բաներ անում, տարիքիցդ չես ամաչում։ Որևէ նախկին մեկն էլ բանայի հորքերի չէ։